Առաջին եւ ամենամեծ խորհուրդը եւ դասը ես գտնում եմ կանոնավոր բանակի եւ աշխարհազորի միասնության մեջ։ Մենք տեսանք, որ իրոք այստեղ կրվում էր չմոռանանք, որ կանոնավոր զորավանակները մեր Բեյ Մամիկոնյան, մինչ այդ Արեշյան, առաջին կորպուսի Սիլիկյան, բանակի ընդհանուր հրամանատարը կորպուսի Նազարբեկյան, որոնք փորձառու հրամանատարներ էին։ Եվ հիշեմ, որ ռուսական զորքը դուրս էր եկել Տարաձաշյանից, սակայն որոշ ուժեր կանոնավոր մնացել էին։ Այդ հիմքի վրա, որ կազմավորվեց հետագայում հայկական բանակը, ուժերը, և տեսնում ենք գրեթե նույն վիճակը նաև Արցախում էր։ Հիշենք, որ Արցախում արդեն 90-ական թվականներին, երբ սկսվեց մեր կամավորական շարժում Եվրոպա կամավորների, սահմանային շրջանները պաշտպանելու համար ստեղծվեցին 80-ից ավելի կամավորական ջոկատներ, սկսած Սասունցի Դավիթ, Մուշ, Տիգրան Մեծ, ես չեմ ուզում բոլորին թվարկեմ, սահմանային շրջանները պաշտպանելու, և բոլորը հենց այդ կրական կետերից դուրս եկած, ռազմական դասարաններից, փորձ չունեին դեռևս, և այս հիմքի վրա ստեղծվեց արդեն ներքին գործերի նախարարության հատուկ գունդը, մյուսները, հենց այս հիմքի վրա արդեն ձևավորվեց հայկական բանակ 92 թվի հունվարին։ Այսինքն, երբ նայում ենք պատմություն, տեսնում ենք կրկնությունները, այդ Մայիսյան հերոսամարտի դասը, ամենակարևոր դա էր, որ այդ միասնությունը ապահովեց։ Երկրորդ կարևոր դասը մեր ժողովրդի միասնությունն էր, որ հասական պայերին։ Հիշենք այն ցույցերը, ելույթները Սումգայիթյան ոչրագործությունից հետո, երբ նույն թուրքներ ըստ էության ոչ մի տարբերություն և նրա ձեռնարկած ոչրագործ քայլերը մասսական սպանությունները միջնադարյան մեթոդներով ցույց էր տալիս նույն վանդալիզմը, ինչ որ Մայիսյան հերոսամարտերի օրերին մինչ այդ նրանք իրագործում էին ժողովրդին բնաջնջելու է ծրագիրը, շարունակում է նաև այսօր, և դրա հակահարված է անմիջապես և Սումգայիթ, և Բաքու, և այդ բռնագաղթը, բռնությունների իրականացումը, ժողովուրդը հակադարձեց իր միասնության։ Այո, այո, ես դա պետք է շարունակեմ ասեմ, հետագայում արդեն ապրիլյան քարորյայի օրերին։ Դուք տեսնում եք, օրինակը Եզդի Սլոյանի գլխատելը միջնադարյան ուն մեթոդներով, և տեսակ մեր իրոք հերոսների սխրագործումները, որոնք իրագործեցին այդ տարիներին, Աբաջան, մյուսներ, կոնկրետ չեմ ուզում բոլորին թվարկել, հիշենք, որ հենց այդ հերոսների արյան գնով է, որ պաշտպանվեց, և այս բոլորի հիմքը Մայիսյան հերոսամարտերն է, այդ հերոսամարտը ցույց տվեց, որ մենք, չնայած քանակով կարող է քիչ լինեն, մարդնագության թույլ, բայց այդ պահին վճռական կամքով բարձր ոգեղենի շնորհիվ այդ միասնությունը ապահովելով կարողանան հաղթել թշնամուն։ Մյուս խորհուրդը դա հայոց պետականության վերածնունդն էր, ինչպես եղավ հիշել առաջին հանրապետության տարիներին, այսինքն Մայիսյան հերոսամարտերի ծնունդն է։ Դա թուրքերը այսօր են պատմագրության մեջ կերծելով, փորձում են ցույց տալ, որ իրենք նվիրեցին ըստ էության առաջին հանրապետությունը մեզ, իբրև իրենց բարի կամքի արդարացում։ Բայց դուք լավ գիտեք, որ Մայիսյան հերոսամարտերը եթե չլինեին, այսինքն եթե թուրքական հրոսակներին չկանգնեցներ մեր ժողովուրդը, հետ չմղեր և չստիպեր նրանց գնալու բանակցությունների, բնական է նրանք չէին էլ անելու դա, և դրա արդյունքը իհարկե եղավ հենց այդ հերոսա առաջին հանրապետության ծնունդը։